Նախորդին Հանքավանում տեղի է ունեցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության 4-րդ քաղաքական ժողովը, օրակարգում են եղել Իրական Հայաստանի գաղափարախոսությունը եւ մարզերում ու Երևանում կուսակցության մարմինների աշխատանքները։ Վարչապետ Փաշինյանը եւ վարչության անդամ Գնել Սանոսյանը հանդես են եկել զեկույցներով ու պատասխանել քաղաքական ժողովի մասնակիցների հարցերին։ Փաշինյանը ասել է, թե Հայաստանում հերթական անդիմադիր շարժումը տապալվեց, որովհետեւ Իրական Հայաստանը որպես գաղափարախոսություն այսօր, այս օրերին եւ նախորդող շրջանում հաստատվում է Հայաստանում եւ ընկալվում ժողովրդի կողմից։ Հայաստանում հերթական անդիմադիր շարժումը տապալվեց, որովհետեւ Իրական Հայաստանը որպես գաղափարախոսություն այսօր, այս օրերին եւ նախորդող շրջանում հաստատվում է Հայաստանի Հանրապետությունում եւ ընկալվում է ժողովրդի կողմից։ Բայց մյուս կողմից սա շատ զարմանալի փաստ է։ Այսինքն, եթե մենք արձանագրում ենք, որ Իրական Հայաստանի գաղափարախոսությունը ընկալվում է ժողովրդի կողմից, իսկ դրանում համոզված են եւ կարող եմ նաեւ իմ համոզմունքի աղբյուրը նշել, որպեսզի նաեւ տարընթերցումների տեղի չտա, այս համոզմունքին ես գալիս եմ մարդկանց հետ անմիջական շփումներից, գալիս եմ ինձ ուղված նամակագրությունը կարդալուց, գալիս եմ նաեւ սոցիալական ցանցերի որոշակի հետազոտությունից։ Բայց այն, որ Իրական Հայաստանի գաղափարախոսությունը մենք այսօր կարող ենք ասել, որ ընկալվում է ժողովրդի կողմից, իրականում շատ զարմանալի փաստ է եւ հետազոտման անհրաժեշտություն ունի, որովհետեւ ինչպես կարող է ժողովուրդը այսքան արագ ընկալել այդ գաղափարախոսությունը, որը կառավարող մեծամասնության, այսինքն մեր կողմից, լիարժեք եւ ամբողջականորեն որդեգրվել է ընդամենը, կարող ենք ասել ամիսներ առաջ, լավ, եթե մեկնաբանենք տարի ու կես, երկու տարի առաջ, որովհետև ցանկացած գաղափարախոսության ընկալումը դա շատ բարդ պրոցես է։ Քաղաքական գաղափարները այն մեր իրավիճակում, որում մենք կանք, որում մենք գտնվում ենք, այն ճանապարհով, որով մենք անցել ենք, այս միջավայրում չեն կարող որդեգրված, նոր ստեղծված գաղափարախոսություններ այդքան արագ ընկալվել։ Ոչ կարող էր այդպես պատահել, որ մեր ժողովուրդը այսքան արագ ընդունի այդ գաղափարախոսությունը։ Վարչապետի գնահատմամբ դա կարող էր տեղի ունենալ միայն այն պարագայում, որ այդ գաղափարախոսությունը ոչ այնքան քաղաքացիական պայմանագրի կամ կառավարող մեծամասնության, այլ հենց ժողովրդի գաղափարախոսությունն է։ Դա ըստ Փաշինյանի շատ կարևոր է, որովհետև ժողովուրդը ինքը առանցքային քաղաքական գործոն է ժողովրդավարական հասարակության մեջ եւ մեր հասարակության մեջ, բայց ինքը ժողովուրդը կոմունիկացիոն ինստիտուտ չունի։ Ի վերջո, որն է Իրական Հայաստանի գաղափարախոսությունը։ Ըստ Փաշինյանի, երբ ժողովուրդը ասում է, չենք ուզում այլևս մակարել, չենք ուզում գոյատևել, չենք ուզում տարապել, չենք ուզում զոհաբերվել, ուզում ենք ուղղակի ապրել։ Եվ ի վերջո, որն է Իրական Հայաստանի գաղափարախոսությունը։ Էս էլ է շատ կարևոր, որովհետև ճիշտ է, մենք այդ քարտեզն ենք անընդհատ ցույց տալիս, բայց քարտեզը պատկեր է, դրա տակ բովանդակություն կա, ինչի մասին է Իրական Հայաստանի գաղափարախոսությունը։ Իսկ Իրական Հայաստանի գաղափարախոսությունը հետևյալն է, երբ ժողովուրդը ասում է մեզ եւ բոլորին, ասում է լսեք, չենք ուզում այլևս մաքարել, չենք ուզում գոյատևել, չենք ուզում տարապել, չենք ուզում զոհաբերվել, ուզում ենք ուղղակի ապրել։ Եվ ժողովրդի ուղերձը իր էլիտաներին եւ մեզ որպես իշխող կառավարող մեծամասնություն հետեւյալն է. կարող եք արդյոք ստեղծել պայմաններ, որ ուղղակի ապրեք, պարզապես ապրեք, այսինքն ոչ թե ինչ-որ խաչը լինի մեր վզին դրած, որը մենք պետք է գողգոթայի ճանապարհով քարշ տանք դեպի վերև կամ դեպի ներքև։ Կարող եք ստեղծել միջավայր, որ պարզապես ապրենք, երեխեք ունենանք, երեխեքը երջանիկ կլինեն, բարեկեցիկ կլինեն, ու մանավանդ որ դրա համար անհրաժեշտ առաջնային գործիք ունենք, եւ այդ գործիքը պետությունն է։ Որն է սա կայն լավ ապրելու Փաշինյանական ընկալումը։ Ինչպես են նա պատկերացնում լավ ապրող մարդուն, փողոցում քաղաքացու օրը խորոված անող, թե կիրթ
կյանքի առնվազն եվրոպական որակ ունեցող, իր ապրածից գոհ, համաշխարհային տենդենցներին առնչվող, պետության արժեքը գնահատող մարդը։ Պետության դերն այդպիսի խավ կերտելու հարցում ամենևին էլ երկրորդական չէ։ Իշխանության առաքելությունն է ապահովել քաղաքացու կյանքի որակը, բարձր մատերիաների ներարկումը, իսկական մշակույթի սահմանավորումը։ Վարչապետի խոսքով կան միջազգային խոշոր խաղացողներ, որոնք ցանկանում են, որ հայ ժողովուրդը շարունակ անցնելով մաքարման, տարապանքների և գաղթի ճանապարով ստիպված լինի իրենցից փրկություն աղերսել։ Հաջորդ արտաքին մարտահրավերը Ադրբեջանն է, ասում է Փաշինյանը։ Հաջորդ արտաքին մարտահրավերը Ադրբեջանն է, հենց հատկապես Ադրբեջանը, որի ասած է, եթե շատ կարդ ձևակերպենք, հետևյալն է։ Ասում է, դու ինչ ես թողել, ես 30 տարի ապրեմ, ես էլ քեզ չեմ թողելու, որ դու ապրես, ու պիտի վրեժս քեզանից լուծեմ։ Մնացած միջազգային ամբողջ կոնյունկտուրան Հայաստանի Հանրապետության շուրջ, այս երկուսի հիբրիդն են տոկոսային տարբեր հարաբերություն, մի քիչ ավել, մի քիչ պակաս, կամ վերաբերվում են այս երկու բաներին, այս երկու հայեցակարգերին, և մենք այս մարտահրավերը պետք է կառավարենք։ Իշխանության կարևորագույն զսպող խուժն էլ իհարկե պիտի բարձրակարգ հնդիմությունը լինի։ Եթե հնդիմությունը Գալստանյանն է, ապա զարգացման շանս իշխանությունը չունի։ Որակյալ և պատասխանատու իշխանություն ունենալու համար պիտի որակյալ և պատասխանատվություն հնդիմություն ունենաս։ Հնդիմադիր Մարող Շարժման առաջնորդ Բագրատ Գալստանյանը լրագրողների հետ զրույցում պատասխանել է վարչապետին, ասել թե ճտերն աշնանն են հաշվում։ Ճտերի մասին պատմությունը գիտեք, որ վերջում հաշվում են, այդ դրանից։ Չէ, ուղղակի ճտերը այդ ժամանակներն են հաշվում։ Բայց այն ամենայնիկով Փաշինյանը ասում է, իրական Հայաստանի գաղափարախոսությունն է ժողովրդի մոտ ընկալվում, այսինքն ինքը նորից ասում է, որ կադաստրի վկայական չունի այդ Հայաստանը, հա, դե բան չասեցին, թողեք իրեն հանգիստ մնան։ Գալստանյանի շարժումն աշնանն ակտիվանալու հույսեր է փայփայում, մինչ այդ հաջորդ հավաքը 5-7-ի անանալու, իսկ ուրբաթ օրվանից էլ մարզեր են գնում։ Ընթացքում, այս քանի օրերի ընթացքում մենք և տարբեր քաղաքական ուժերի հետ ենք հանդիպել, և շարունակելու ենք հանդիպել, և նաև տարբեր ոլորտային խմբերի հետ ենք հանդիպել, դասախոսներ են, մշակույթի գործիչներ են, որոշ բժիշկներ են, և այլն, և այսպես շարունակ։ Ինչպես նաև են կառուցվածքային մարմինը ստեղծվել և ստեղծում, որը այս մի քանի օրը կվերջնականանա, մեծ թվով, չափազանց մեծ թվով խոսնակների ինստիտուտն ենք սարքել, մեծ անուններով, այսինքն ֆիսկայական ցանկով, որոնք նաև ներգրաված կլինեն մեր ամբողջ աշխատանքների մեջ։ Մեզ շատ հաճախ են հարցել, և անպայման չի, որ մարդիկ ճանաչեն իրենց, մարդիկ կլինեն, որոնք նոր դեմքեր են, նոր կերպարներ են։ Օրեր առաջ էլ Գալստանյանը գնացել էր Արցախի ներկայացուցչություն, իր մեքենայի բանալիները նվիրել Սամվել Շահրամանյանին։ Մի թողեք ոտի մեջ մնա, վերցրեք։ Կարիք ունենք չունենք։ Գիտեմ չունենք, բայց սա կարևոր առարկա, որ պիտի հստակ կերպով ուղերձ լինեն մարդկանց, որոնք
այդ չնչին էժան տարբերակով փորձում են ճնշել որևէ ձևով։ Գործարարության համար Գալստանյանն այդպես էլ չի ասում։ Իր խոսքով Փաշինյանի պարտվողականության դեմ պայքարող Գալստանյանը մեքենան նվիրում է հրաշարժման իշխանության եկած 9 օր Արցախը ղեկավարած եւ հանրապետությունը լուծ արած Շահրամանյանին, որը նույնիսկ զինադադարի հայտարարության մեջ էր Հայաստանին վնասող ձևակերպումներ արել։ Արցախի իշխանությունները պայմանավորվել էին, մեջբերում եմ, Հայաստանի զինված ուժերի մնացած ստորաբաժանումների եւ զինծառայողների դուրսբերման ու Լեռնային Ղարաբաղի զինված կազմավորումների լուծարման եւ ամբողջական զինաթափման, Լեռնային Ղարաբաղի ցանր զինտեխնիկայի եւ սպառազինությունների դուրսբերման մասին դրան շուտ տափույթ ուտիլիզացման նպատակով։ Հայաստանի իշխանությունները բազմիցս նշել են, որ Արցախում Հայաստանի զինված ուժեր չկան, դրանք դուրս են բերվել դեռ 2021-ին, սակայն ռուսական կողմի պարտադրանքով Շահրամանյանը եւ նրա հովանավորները նոր վտանգի առջև կանգնեցին նաեւ Հայաստանին։ Շահրամանյանը օրերս էլ եւս մեկ նման հայտարարություն արեց, պնդելով, թե Արցախի պաշտպանության բանակը մինչեւ վերջ ենթարկվել է Հայաստանի պաշտպանության նախարարությանը, իրենք մնացել են մենակ։ Առաջինը այն հանգամանքին, որ արցախցիները եւ Արցախի կառավարությունը դիմացել է 2 ժամ, որից հետո խնդրել ենք դուրս գալ այնտեղից, դա այդպես չի։ Արցախցիները դիմացել են 32 տարի եւ 7 տարեկանից բարձր ցանկացած արցախցի երեխա տեսել է 3 լայնածավալ պատերազմ։ Ինչ կապված է վերջի գործողությունների հետ, ես իմ ելույթներում նշել եմ, որ ժամեր անց մենք հասկացել ենք, որ մենք մենակ ենք, եւ դիմադրել 1-12 հարաբերությամբ զինված ուժերի Ադրբեջանի հնարավոր չէր եւ պետք էր փրկել կյանքեր։ Արցախի նախագահի այս վտանգավոր հայտարարությունը պատասխաններ կառավարության նիստում վարչապետ Փաշինյանի այն խոսքի, թե թույլ չեն տալու, որ գղերաֆեոդալական էլիտան Լեռնային Ղարաբաղի ժողովրդին փորձի օգտագործել իր կլանային նպատակների համար։ Իսկ խորհրդարանում էլ Փաշինյանը հայտարարել էր, թե Լեռնային Ղարաբաղի գղերաֆեոդալական էլիտան 2 ժամում հանձնվեց եւ մի քանի միլիարդ դոլարի զենքն էլ հանձնեց Ադրբեջանին։ Մենակ ազ 2020 թվականից հետո մենք մի միլիարդ դոլարից ավելի գումար ենք տվել Լեռնային Ղարաբաղին։ Բայց այս պայմաններ ես էլ եմ ասում, ինչի անհրաժեշտություն ունեցել են, ստացել են։ Բայց Լեռնային Ղարաբաղի գղերաֆեոդալական էլիտայի այն ներկայացուցիչները, ովքեր ոտի վրա ճորրոմ կենացներ են խմում եւ մեզ մեղադրում դավաճանության մեջ, 2 ժամում հանձնվեց։ 2 ժամում հանձնվեցին։ 2 ժամում հանձնվեցին, հարգելի գործընկերներ։ Էս են մարդիկ, ովքեր մեզ մեղադրում են դավաճանության մեջ, ովքեր իմ ասուլիսներին աուդիո մեսիջներ են ուղարկում լրագրողների միջոցով, որ մենք հերոսական մեր կղերաֆեոդալական կլանը չի տրվի եւ մենք պատրաստվում ենք մինչեւ վերջ կանացի եւ տղամարդկային բամբ ձայներով, հիմա 5000 դրամ են բաժանում, որ մարդ բերեն Բաղրամյան պողոտա։ Այդ նույն մարդիկ էլի, մենք կղերաֆեոդալական օրնություն ստացած էլիտայի ներկայացուցիչները հիմա քիչ չի, որ 2 ժամ հանձնվեցին Հայաստանի Հանրապետության ժողովրդի, Հայաստանի Հանրապետության ժողովրդի զրկանքների գնով ձեռք բերված մի քանի միլիարդ դոլարի զենքը սարքին, կարքին, յուղած վիճակում հանձնեցին Ադրբեջանը։ Հայաստանի ժողովրդի զրկանքների գնով ձեռք բերված մի քանի միլիարդ դոլարի զենքը սարքին, կարքին, յուղած զինամթերքով հանձնեցին Ադրբեջանին։ Այն գեներալներից մեկն էլ այն, որ երեք ճվում էր ստեղ, չէ՞։ Չէ, գեներալի ներկայացուցիչներից։ Հիմա էլ եկել են, ուզում են Հայաստանի Հանրապետությունում իշխանափոխություն անեն, որ
ինչպես Ղարաբաղը հանձնեցին, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունը հանձնեն հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության։ Քաղաքացիական պայմանագրի խմբակցության քարտուղար Արթուր Հովանեսյանը նշել է, թե հերթական անգամ փորձ է արվել ոտնձգել Հայաստանի պետականության դեմ, տապալել պետական կարգը, սպասարկելով արտաքին ուժերի շահերը։ Պատում ենք ազգային ժողովի հերթական նստաշրջանը, զուգահեռաբար ամփոփելով ընդդիմության հերթական ստի և կեղծիկի քայլարշավը, որն այս անգամ սկսվեց Գիրանցից, սահմանազատման թեմայով, հասավ Երևան իշխանապողության թեմայով և ավարտվեց, ինչպես միշտ, իրենց իսկ շարքերում փոխարդարձ մեղադրանքներով, գումարով մարդկանց հավաքներին բերելու հիմքով հարուցված քրեական գործերով և, ինչն ամենավատն է, եկեղեցու հեղինակության անկմամբ, պետական կարգի դեմ հոգևոր առաջնորդների օրհնությամբ հարձակման հետևանքով։ Ըստ էության հերթական անգամ փորձ արվեց ոտնձգել Հայաստանի պետականության դեմ, տապալել պետական կարգը, սպասարկելով արտաքին ուժերի շահերը։ Թե հաջորդիվ ում կկարգեն ընդդիմության ղեկավար, կարծում եմ կիմանանք աշնանը, երբ ընդդիմության կարկառում ներկայացուցիչները ավարտած կլինեն Մալդիվների և Դուբայի փրկության շարժումները։ Իսկ մենք անշեղորեն շարժվում ենք խաղաղության օրակարգով, սահմանազատման և սահմանագծման գործընթացն էլ իր հերթին նոր անվտանգային միջավայր է ստեղծում մեր սահմաններին և այստեղ կրկին։ Պետք է կարևորեմ ձեռք բերված սկզբունքը, ըստ որի մենք մեր սահմանները կվերարտադրենք և կամրացնենք հիմնվելով խորհրդային ամենավերջին իրավական ուժ ունեցող քարտեզներով, իսկ Հայաստանի Հանրապետության օկուպացված տարածքների հարցերը կհասցեագրվեն սահմանի այդ հատվածների սահմանազատման անդրադառնալիս։ Արցախցիներին և նրանց խնդիրներին սովորաբար անհաղորդ Արցախի ազգային ժողովի 4 խմբակցություններն են հայտարություն տարածել, դատապարտել Սամվել Շահրամանյանի մեքենայի արգրավումը, հայտարել են, թե Հայաստանի իշխանություններն արդեն տևական ժամանակ է, ինչ ժողովրդավարության քողի տակ թիրախավորում են արցախցիների տարբեր խմբերի և անհատների, կիրառելով նրանց դեմ բռնաճնշումներ, խտրական վերաբերմունք, օգտագործելով հայաստանցի արցախցի պարակտիչ բառապաշարը, ասվում է արդարություն, դաշնակցություն, Արցախի ժողովրդավարական կուսակցություն և ազատ հայրենիք ԿՄԴ խմբակցությունների համատեղ հայտարարությունում։ Հայտնի է դարձել, որ հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմը Երևանում գրասենյակ է բացում, թեմի առաջնորդ Վրդանես եպիսկոպոս Աբրահամյանը բռնատեղահանվածների հետ հանդիպումներ է ունենում և ծրագրեր մշակում, Տավուշը հանուն հայրենիքի շարժման շուրջ բռնատեղահանվածների տոտալ մոբիլիզացիան ձախողվել է, եթե վտարանդի կառավարություն չի ստեղծվում, ապա հնարավոր է ստեղծել Արցախի կրոնապետություն և այն վերածել քաղաքական գործոնի։ Բաքուն էլ ծրագրում է դիմել միջազգային ատյանների ապօրինի ճանաչելու աղվանությունը, Հայաստանից կաթողիկոսությունը լուծարելու ցարական Ռուսաստանի որոշումը։ Հետաքրքիր է, հայաստանյան առաքելական Սուրբ Եկեղեցին մարտահրավերը ընդունում է։ Ընդդիմադիր շարժման նախաձեռնողներից ժողովրդավարական համախմբում կուսակցության նախագահ Սուրեն Պետրոսյանը հունիսի 21-ին չեղարկել էր նախանշված ասուլիսը իր խոսքով տեխնիկական պատճառներով, դրանից մեկ օր առաջ նա հայտարարել էր, թե երբ շարժումը մարում է կամ անհաջողության է գնում, մեղավորներ նաև հակահերոսներ են սկսում փնտրել։ Պետրոսյանը հարցազրույց է տվել 24News-ին, պատմել, որ հունիսի 12-ին, երբ ազգային ժողովի մոտ հրավիրված հանրահավաքն ավարտվեց բախումներով, հայտնվել է Հրազդան քաղաքում։ Նշում է, որ ինչ-որ անձինք կապ են հաստատել իր հետ, նստել է այդ մարդկանց մեքենան, Հրազդանում զրուցել բարձրաստիճան սպաների հետ, թե ում անունը չի տալիս։ Ասել են, որ շարժումը սխալ ճանապարհով է գնում, կարող են մարդկային զոհեր լինել և Պետրոսյանին առաջարկել են շարժման բովանդակությունը 180 աստիճանով փոխել աղետալի հետևանքներից խուսափելու համար։ Ինքն էլ հրաժարվել է առաջարկից։ Ըստ Պետրոսյանի, իրեն բազմաթիվ գաղտնալսումներ են ցուցադրել տարբեր հայտնի մարդկանց մասին։ Բայց այդ շարժումը, հիշեք, մայիսի 9-ին, 10-ին, 11-ին, ԿՊ-ից մի հոգի վախենում էր ծպտուր հանել, եկեք ճիշտը խոսակ ամեն ինչի մասին, սա Կոմկուսը չի, ոչ է երրորդ ռեխնա։ Ես ասում այդ շարժումի սրբազանի հետ հավասար, որևից է մեկը ինձանից շատ հանկարծ ցավա, դրա համար եմ ես պաշխոսում, որևից է մեկ հանկարծ մեկը այդ ձևական չանի, այնպես կեսից եկել են, ուզում են տեղավորվել իրան սակայն շարժման համար մտահոգ մարդիկ, որևից է մեկը տեսបាន չանի, հանկարծ դերասանությունը չանի, սկզբից ենք տեսի ով կա, ով չկա,
սա էլ եմ ասում, երրորդ ռեխը չի կամ կոմկուս, որ ընդհանրապես ձեն չանեն կամ բոլորը բոլորին ծապտան։ Չէ, դու պետք է կարողանաս ժողովրդի հետ էլ բան անես, պարզ խոսած, ինչը կան է թերությունների մասին։ Այդ շարժումը նա ինսին 9-ին, 10-ին, 11-ին, 15-անիսին, մեկը ծպտուն չեր անում, որ խոսար, վախենում են, հանկարծ բան ասեն, ժողովուրդը այնպես բան անի, հանկարծ արձագանք տան, վերահսկելի դառնան։ Դրանից հետո սկսեցին դառնալ ամբարտավան, լկտի, քպեականների։ Այո, սկսեցին նույն բան ավելի հաճախ արդեն այցելել գյուղեր, հաջորդ սահմանազատման մասին խոսալ եւ այլ եւ այլն, որովհետեւ այս ընթացում անկախ ինչքան է խարոշչությունը աշխատել է իշխանության, նա մեր մեխն է եղել, որ վերջում հասարակության մոտ ընկալվել է, որ հետևում կանգնածա պարլամենտական անդիմություն, ինչքան է տենց չի եղել, բայց շարժումները փորձա արվել անհատ ուղղորդվի, դրա համար եմ ասում, ոնց նա իշխանության օրակարգն ասում է, հետ եմ ասում, ես փաստ եմ արձանագրում։ Տարօրինակն այն է, որ զրույցից հետո ոչ թե Երևան է վերադարձել, որտեղ իր կողմնակիցները բախումների մեջ էին ոստիկանության հետ, այլ ուղևորվել Ծաղկաձոր, միայն Առավոտյան զանգել է ընկերներին, որ գան իր հետևից։ Համենայն դեպս հարցերն այդ հարցազրույցից հետո ավելի շատ են, քան նույնիսկ դրանից առաջ։